Հասրեցի ծանոթանալ Զարուհի Բաթոյանի հայտարարությանը, թե եթե ստորագրել են կովենցիան, պետք է վավերացնեն։ Ձեռ ենք տվել, պետք է խաղան։ Դասականը կասեր, իա, իրոք, բարու մնաց Նիկոլ Փաշինյանի ոցաշուջ ելույթները, թե մենք ժողովուրդը, մենք անկախ ենք մեր արտաքին քաղաքականության մեջ, մեզ հնարավոր չէ ճնշել, մեզ այդ թելադրանքով չեն խոսում, մեր տերը մեր ժողովուրդն է։ Հիմա այս օրինակով հասկանում ենք, որ Նիկոլը իրեն դրել է հենց ժողովրդի տեղը։ Այն իր ասած 1+1-ը որ կա, այդ 1-ը ինքն է, այդ +-ն իր կողքի սորոսական զանգվածը, Զարուհի Բաթոյանները, Արայիկ Հարությունյանները, որ այս կոնվենցիան վավերացնելուց հետո փողոցում կարողա տեսնենք Զարուհի Բաթոյան տղաներ, Արայիկ Հարությունյան աղջիկներ, ես ա սրանց ծրագիրը, ու ես կոնվենցիան դեռ չվավերացված, արդեն իսկ սկսել են պղծությունների, ուրեմն գործողությունները, ուզում են հայ առաքելական եկեղեցու, ուրեմն պատմությունը անեն դպրոցական ծրագրերից, հայոց լեզու, հայոց գրականություն, հայոց պատմությունը անել բուհական ծրագրերից, այն այդ հայկական ժամանակին հայնել հանի, ական ժամանակ կհասկանաք, ական էս ժամանակին էստեղ դրված։ Ինչքան կարելի է հանդուրժել, ինչքան կարելի է դեմ գնալ, մենք չենք ուզում վաճառել մեր ուրեմն ապագան Եվրոպայից ակնկալվող ինչ-որ գումարների դիմաց։ Նիկոլի հաշվարկը շատ պարզ է, այս կոնվենցիան կվավերացնեմ, վաղնդեղի չգիտեմ 100, 200 միլիոն, 400 միլիոն փող կտան, կբերեմ մի 5-10,000 դրամ փոշակը բարձրացնեմ, կասեմ այս է ժողովուրդ, լավ է, վայել եք, տեսեք, կյանքը շարունակվում է, երկիրը զարգանում է, մի 50 անգամ էլ կհայտարարի տնտեսական հեղափոխության երկրորդ փուլի մասին, չի լինելու։ Ինչքան էլ ազգային ժողովում ուրեմն իրենց քայլ խմբակցությունը ունի ճնշող մեծամասնություն, ինչքան էլ ոստիկանական ուժերը բերեն, մոբիլիզացնեն, ուրեմն այս մեր ակցիաների ժամանակ, ինչքան էլ հարային հեռուստաընկերությունը դառնա Նիկոլի հայկական ժամանակի ուրեմն քույլ լրատվամիջոցը, մեկը չի կարողանալու բերել, փաթաթել այս կոնվենցիան մեր վզին։ Մենք դա թույլ չենք տալու։ Ոչ Ստամբուլյան կոնվենցիային չի վավերացվելու, չի վավերացվելու, չի վավերացվելու։